Ես կյանքում սենց խոսակ չկամ, գիտեք, բայց ուղղակի ես մտածում եմ, ամոթ չկա, չես հերքում, որ դու չունես երեխա։ Ու բոլորս գիտեք, որ բոլորդ էլ ունեք երեխա։ Նվազագույն արժանապատվություն ունեցողը անմիջապես պիտի հրաժարական է գրի եւ գնա։ Ես իր փոխարեն լինեի, հաստատ ես ինքզինքս դուբիլեի, որովհետեւ այլևս արժեք չունի կյանքի հետ խայտառակությունից։ Բայց չգիտեմ, այդ աթոռի վրա ինչ կա։ Մերակ թալանելով էլի, ամբողջ ազգի փողերը հավաքեցի հանուն սուրիահայության, հանուն Արցախի, հանուն երկրաշարժի, հանուն պատերազմի, թալանեցիք ամբողջ ազգը։ Լավ չկշտացաք, ո՞ւր են այդ փողը։ Միլիոններ, միլիարդներ երկու կաթողիկոսները հավաքեցին 1000 սուրիահայի համար կամ 5000 սուրիահայի։ Եթե այդ փողերը դրվեին այդ սուրիահայերուն, այսօր բոլոր սուրիահայերը թագավոր կապրեին։ Ի՞նչ կա այդ անտեր աթոռի վրա, ի՞նչ կա։